Սիրելիներ, բոլորիս սրտի մոտիկ 24 դուները փաղկացած Հաւատով Խոստովանիմ աղոթքներուած շարքին բացատրական վերջին բաժինն ենք հասած, երբ ներսեշնորհալի հայրապետ էինք, այս աղոթքներու ճամփով կներկայացնեինք զինք, որպես մեղավորի, որպես անարակ որդիի, որպես իմաստութենե զուրկ, եւ անոր թիմած ճանչնալով զասված Հիսուս Քրիստոսը, որպես իմաստության աղբյուր, որպես լույս, որպես հուր, որպես գրակ, որպես գամեցող, որպես ողորմած, այլ խոսքով այս աղոթքներ ուրիշ բան չեն, եթե ոչ մեզ կհիշեցնեն, մեզ թեմ հանդիման կտնեն, մեր իսկության, մեր ինքնության, ինքնաճանաչման և զասված ճանչնալու այդ հարաբերության այդ վիճակի մեջ։ Հասած ենք վերջին բաժնին, բայց եկեք նախ ներսես շնորհալի հայրապետի հետ միասին աղոթք բարձրացնենք Աստված, որպես այդ աղոթքը լսելի և ընդունելի լինի, և որ մեզ նաև անցնենք այդ աղոթքի փոքրիկ բացատրության, որպես ամեն անգամ, երբ աղոթենք այդ աղոթքը, հիշենք, թե այնտեղ գա բաժինը, այնտեղ գա բացատրությունը, որպեսզի այդ աղոթքը իրապես խունգի նման բարձրանա Աստված և ոչ թե թութակի նման բարձավես փարեր արդասանենք։ Եվ ներսես շնորհալի հայրապետը սիրելիներ կշարունակե իր աղոթքը և գսե. Լոյս ճշմարիտ Քրիստոս, արժանաւորեա զհոգի իմ, ուրախութեամբ տեսանել, զլոյս փառաց կոչ կոչման աւուրն, և հանգչել յուսով բարեաց յօթեւանս արդարոց, մինչեւ հոր մեծի գալստեան քո, և ողորմեա քո արարածոց, և ինձ բազմամեղիս։ Հայրապետը գուքա և Քրիստոսը կճանչնա որպես լույս, ճշմարիտ լույս, մարդուն համար անհրաժեշտ ու կարևոր երևույթները մեկը այդ լույսն է սիրելիներ։ Առանց լույսի չեն կրնար տեսնել, առանց լույսի բույսերը իրենք չեն կրնար գոյատևել։ Հետևաբար որքան անհրաժեշտ է այդ լույսը, սովորական նյութական լույսը, որքան առավել ևս անհրաժեշտ ու կարևոր է այն ճշմարիտ լույսը, արդարության արեքակը պիտի է սեր շարականակիրը, երբ կվերապերի Հիսուս Քրիստոսին։ Հայրապետի ինք կճանչնա Քրիստոսը որպես լույս, ոդև նախ Քրիստոս ինքզինք ներգայացուց իպրև այդպիսին, ես եմ աշխարի լույսը, և իպրև լույս լուսավորե իմ միտքս, լուսավորե իմ հոգիս, կխնդրե Քրիստոսեն, որպեսի նաև գսե արժանի ըլլամ այն օթևաններուն, այն դեղին, ինչ որ թուն պատրաստած ես արդարներուն համար, և այդ կուլույսովդ առաջնորդեզիս, կուլույսովդ ընդանամ, քալեմ այդ ճամփեն, որպեսի հասնիմ այդ օթևանները, և ողորմե քո արարածներուդ, և ինձի մեծ մեղավորիս։ Եվ կշարունակե հայրապետի իր աղոթքը ասելով. Դատաւոր արդար, յորժամ քաս փառօք հոր, դատել զկենդանիս և զմեռեալս, մի մտաներ ի դատաստանն ծարայիս քո, այլ փրկիազիս ի հավիտենական հրույն, և լսելի արա ինձ զերանավետ կոչումն արդարոց, հեռնից արքայությունդ, և ողորմեա քո արարածոց, և ինձ բազմամեղիս։ Սիրելիներ, Աստված որքան ողորմած, որքան բարեկութ, Աստված որքան սիրող, ներողամիտ, անոխագալ, Աստված նաև դատավոր։ Բայց դեսեք ներսես շնորհալի հայրապետը, ճանչնալով հանդերձ Աստուծո դատավոր ըլլալու հանգամանքը, բայց խնդրանքով է, որ կներկայանա իրեն։ Արդար դատավոր ես, որ կնշանակե քու դատերդ, քու վճիրներդ արդար են, և այդ վճիրներու թիմած չկա մեկը, որ արդարանա, բայց կխնդրե հայրապետը ասելով. Արդար դատավոր, մի մտներ քու ծառայիդ այդ դատաստանը,
որովհետև ես պիտի չգարենամ արդարանալ։ Անորոման մեկ այլ ուրիշ տեղ շարագանի ճամփով, աղոտքի ճամփով, նույն ներսես շնալի հայրաբեդը պիտի սե արդարությամբ մի թադեր, այլ քթությամբ քավե իմ մեղքերս։ Այստեղ նույն միտքն է, որ գարդադե հայրաբեդը երբ կսե, քու ձարայիթե թադաստա մի մտներ, որովհետև ձարատ պիտի չարդարանա, ինչ ալ ընեմ ես, իմ մեղավորությունս, իմ հանցանքները զիս պիտի չարդարացնեն։ Երբ մանավան թուն արդար թադավոր ես, արդարորեն գթադես, առանց գոմնակցություն բռնելու, պիտի չարդարանամ ես, բայց կխնդրեմ, ձարայիթե թադաստա մի մտներ, այլ ողորմությամբ և քթությամբ նայիր, և փրկեզիս հավիտենական գրագեն, այն գրագեն, այն, այսպես ասած, այդ հավիտենական դանչանքեն, որ այլևս վերաթարցմը չունի, և լսողը ըլլամ, քո այդ հրավերիդ, երբ կսես, ինձի եկեք դուք բոլորդ, հոգնած և բեռնավորված, և ես ձեզի հանգիստ պիտի դամ, մտեք այդ արքայության վայելքի մեջ, և հայրաբեդը այդ փափակը կհայտնե, այդ փափակը կհայտնե, որ ես ա լսեմ այդ երանելի այդ ցայնը, ես ա լսեմ այդ երանելի այդ գոչ, այդ հրավերը, որպեսի մասնագից դառնամ այդ ուրախության։ Եվ վերջընթեր աղոտքը, ամենողորմ Տէր, ողորմեա ամենայն հավատացելոցի քեզ, իմոց և օդարած, ձանոթից և անձանոթից, գենթանյաց և մերելոց, շնորյա և թշնամյաց իմոց, և ադելյաց ըստ թողություն որարիս հանցանած, և թարցոզ նոսայի չարյացն, զոր ունիմ վասնիմ, զի ողորմութիանքում արժանի եղիցին, և ողորմեա քո արարածոց, և ինձ բազմամեղիս։ Արդար թադավոր ես, բայց միևնույն ժամանակ ամենողորմ ես, բոլորին ողորմիս, ինչպես Քրիստոս պիտի ասե սիրելներ, Աստված այնքան ողորմած է, որ չենք կրնար հասկնալ անոր ողորմությանը չափը, և այդ ողորմությունը գարդայդե, երբ իր արևը գծակեցնե գսե բոլորին, իր անցրևը գտեղացնե բոլորին, և այստեղ հայրաբեդը գուքա աղոտ կբարձրացնե, ոչ թե միայն իրեն համար, այլ աղոտ կբարձրացնե, և ամենողորմ Աստծուց մեկը խնդրե, որ ողորմե ձանոթներուն և անձանոթներուն, հարազատներուս, ազգականներուս, թե օդարներուն, երբ մանավանդ Քրիստոսի իսկ բացատրությամբ, երբ կսեր Քրիստոս, աղոթեցեք նաև ձեզ ադողներուն, աղոթեցեք նաև ձեր թշնամիներուն, և այստեղ հայրաբեդը աղոտ կբարձրացնե, նույնիսկ զիս ադողները, նույնիսկ իմ թշնամիներուս համար գաղոթեմ, որ քու ողորմությունը ծուցաբերես։ Սիրելիներ, միգուցե թշվարինս ըլլա, իբրև մարդ, ասենք, ինչպես կարելի է մեր թշնամիին համար աղոթել, ինչպես կարելի է մեզ ադողներուն համար աղոթել, գուզենք նմանիլ մեր արարիչին, գուզենք նմանիլ մեր երկնավոր հորը, եթե գուզենք նմանիլ, ապա մեզ կթելաթրե, որը լանք իրեն պես իր հատկություններովը աղոթելու մեր թշնամիին, որպես այդ թշնամին կարենա փրկությունը գտնել, որպես այդ թշնամին կարենա իր ողորմություն Աստծո ողորմություն ունենալ, որտեղ խորքի մեջ մենգալ Աստուծո հետ թշնամի էինք, մենգալ Աստուծո մեջ օդարացած էինք, մենգալ Աստուծո մեջ հերացած էինք, բայց Հիսուս Քրիստոսով, անոր աշխարհ հալուստով, խաչելությամբ, թաղմամբ ու մանավանդ հարությամբ այդ թշնամությունը վերացավ, այդ ադելությունը վերացավ, և մեր և Աստծո միջև բարեկամությունը, սերը, խաղաղությունը վերահաստատվեցավ Հիսուս Քրիստոսով։ Եվ ինչու՞ չէ, հիմա որ մենք այդ խաղաղությունը ունենք, ինչու՞ նաև չաղոթենք անոնց համար, որոնք տակավին չեն գտած այդ խաղաղությունը, և հայրաբեդ այդ աղոտ կգնե, աղոտ կգնե խնդրելով Աստծուց մեջ, և սակայն ճանչնալով զինքը որպես ամենողորմ, որ բոլորին ողորմի, և հետևաբար այդ նույն ողորմությամբ նայիր և օդարներուն, և հարազատներուս, և բարականերուս, և ազգականներուս, և իմ թշնամիներուս, և զիս ադողներուն, բոլորին նայիր, և մանավանդ
քու ողորմությանդ արժանի դարձուր սիրենք։ Եվ ի վերջո, Փառաւորեալ Տէր, ընգալ զաղաչանս ծարայիսկո, եւ գադարյա իբարի խնդրվածս իմ, հարեխոսությամբ Սուրբ Աստվածած դին, եւ հովանումը գրչին, սրբույն Ստեփանոսի նախավգային, եւ սրբույն Գրիգորի Մերոլուսավորչին, սրբոց Արաքելոց, Մարգարեից, Վարդաբեդաց, Մարդիրոսաց, Հայրաբեդաց, Ջկնավորած, Գուսանած, եւ ամենայն սրբոց կոց երկնավորած եւ երկրավորած, եւ քեզ փառք եւ երկրբակություն, անբաժանելի Սուրբ Երրորդությանդ, Հավիդյանս, Հավիդենից, ամեն։ Եվ ի վերջո, Հարապանանքի, Հարապանության, խոսքեր գվերարակե Արաստված, եւ գսե Փառաւորեալ Տէր, ընդունե քու ծարայիդ այս աղաչանքը, եւ բարի գադարումին հասցուր, բարեխոսությամբ, Աստվածամոր, Հովհաննես Մգրչին, Ստեփանոսին, Գրիգոր Լուսավորչին, Ջկնավորներուն, Հայրաբետներուն, Վարդաբետներուն, Գուսանած, այլ խոսքով ամբողջ եկեղեցին ի մտի ունի, ինչպես Պողոս Առաքյալը պիտի ասե. Եկեղեցին գնմանի մարդու մարմնին, որուն դարբեր-դարբեր անդամները իրարու քով-քովի քալով կգազմեն այդ մարմինը, որուն գլուխը Հիսուս Քրիստոս։ Եվ ինչպես որ գսե Պողոս Առաքյալ, երբ անդամներեն մեկը ցավի, բոլորը կցավին, երբ անդամներեն մեկը ուրախանա, բոլորը կուրախանան։ Եվ հայրաբետին եկեղեցին գտեսնի իր այդ ամբողջությանը մեջ, եկեղեցվո մեջ կան հայրաբետներ, եկեղեցվո մեջ կան ուսուցողներ, եկեղեցվո մեջ կան ծառայողներ, եկեղեցվո մեջ կան վարդապետներ, բժիշկներ, բոլոր տեսակի, որտեւ եկեղեցին միայն մեկ անդամը չէ գսե, մարմինը միայն մեկ անդամը չէ կազմված, ամբողջ մարմինը միայն աչք չէ գսե, ամբողջ մարմինը միայն ականջ չէ, այլ գա աչքը, ականջը, քիթը, վերանը, ձեռքերը, ձեռքերու վրա մատները, ոտքերը, ոտքերու վրա մատները, մարմնի մյուս անդամները, սակայն գսե այս ամբողջ մարմինը ներթաշնագորեն գործե նույնպես այլ եկեղեցվո կյանքի մեջ, եւ իբրև մեկ ամբողջություն, մենք ինչ կնենք եւ ինչ պետք ենենք, եթե ոչ հարավորենք Տերը, ինչպես Եսայի մարգարեն տեսավ այդ տեսիլքը, Աստուծո կահը եւ անոր շուրջ սերովբեներ եւ քերովբեներ, որոնք Աստծո անունը կփառապանեին եւ կսեին Սուրբ, Սուրբ, Սուրբ Տեր զորութեանց, եւ եկեք հետեւաբար մենք գալ երկագից դառնանք այդ ոգեղեն էակներու այդ երկչախումբին, որպեսզի մենք գալ շրտները փանալով ասենք Սուրբ, Սուրբ, Սուրբ Տեր զորութեանց, լի են երկինք ու երկիր քու փառքովդ։ Սիրելիներ, այստեղ մենք կավարդենք այս հաղորդաշարը, մեծ պահքի այս ընթացքին բոլորիս ծանոթ Հաւատով Խոստովանիմ այս աղոթներու շարքն էր, որ փորձեցինք բացատրական մը ունենալ, որպեսզի ամեն անգամ, երբ աղոթենք, հասկնանք միտքը, իմաստը, որպեսզի այսպես մեխենական օրեն չլա այդ աղոթքը, բայց խնդրանքը պիտի լա հետևյալը, նաև հայրաբետին, որ այս աղոթքը միայն մեծ պահոց շրջանի համար չլա, այլ եթե երբեք այս տարի մեծ պահեցության շրջանին առիթ ունեցանք սկսելու այս աղոթքին, ապա շարունակվի այս բարի սովորությունը, որպեսի մինչև Քրիստոսի երկրորդ քալուստը, ճանչնալով մենք զմեզ, ճանչնալով Հիսուս Քրիստոսը, Հայրն Աստված Սուրբ Հոգին, խնդրենք իր մե, որ մեզ առաջնորդե հասցնելու համար մինչև խաղաղ նավահանգիստ։ Թող ձեր բահեցողությունը ընդունելի, ձեր աղոթքները լսելի, եւ Աստծո օրհնությունը մեր բոլորի հետ, ամեն։